Բերել են բոչկով ջուր են բաժանում, տո լիտրաժով, տո ամոթել այս Հնդկաստանա դառը ինչ արե, այս որ թիվն է, ինչ է։ Սաղ աշխարհը ջուր է, այս Հայաստանի ջուրը 3-4 տարի է սարքել են այդ ինչը, ջրագիծ ինչա, բասեյն բան, ինչ է այդ շոչիկները դրած։ Այսօր այդ ջուրը չկա, ասում է Յոլան չի բան անում, չի վզով չի անում, որ այդ ջուրը տա գյուղացիներին։ Քաղաքապետարանը ասել է մեզ տեղյակ կուրսի ապա, ասել է մինչև մի ամիսը կտան։ Հեսա երկրորդ ամիսն է էլի չկա։ Ես իմինը իմ անունից ասում եմ։ Եթե մինչև մի քանի վախտը չեղավ, այս ճանապարհը ասել գյուղով հավաքվել ենք, փակենք։ Էմաղ թող ով մտածում է, ուզում է, ով ուզում է լինի։ Մենք սիրում ենք, հարգում ենք մեր երեխեքին, մեր մեծերին ու մեզ։ Մենք եթե այսօր ջուր չունենք, եկա առելի տուն ունեմ, ախպեր ջան, որ ջուր կա լողանանք, ամոթել է, չես իմանում ինչ անես։ Բայց այդքանը սարքել եմ ինչի։ Էս ապրելու ձև է։